ՊՀԿ-ի վերջերս կայացրած որոշումը ոչ մի ազդեցություն չի կարող ունենալ ժառանգության արդեն իսկ կայացած որոշման վրա։ Ռաֆի Հովանիսյան իր հայտարարությունն արել է եւ նախագահականին միանշանակ նայում էր թեկնածուն։ Լրագրողների հանդիպմանն այսօր ասաց ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը։ Ըստ նրա բարգավաճը ինքնուրույն քաղաքական ուժ է եւ կարող է ցանկացած որոշում ընդունել, սակայն լինելով իր անդամների քանակով Հայաստանում երկրորդ քաղաքական ուժը ուղակի սխալ էր իր կողմից նման բան անելը։ Իրենց իրավունքն է իհարկե, բայց ինձ համար անընդունելի է, ասաց նա։ Բարգավաճ Հայաստանի հարգարժան որոշումը որևէ, այսպես ասեմ, ազդեցություն, մեծ ազդեցություն չէր կարող թողնել ժառանգության որոշման վրա, առավել ևս, որ ի տարբերություն մեր շատ այլ քաղաքական գործընկերների, քաղաքական դաշտի ժառանգությունը եւ ժառանգության ղեկավարը Ռաֆի Հովանիսյանը հստակ հայտարարել է մասնակցության մասին, ցանկության մասին, դեռևս նոյեմբերի 2-ին հայտարարեց։ Արմեն Մարտիրոսյանը ծրգոյր նաեւ ՀՀԿ համագումարից։ Այն գնահատականները, որ տվեցին ներկա սոցիալ-տնտեսական իրավիճակին իրականության հետ կապ չունեն, ամեն ինչ դեռ նույնն է, նշեց բանախոսը։ Կան խնդիրներ, որոնք նշմարեց նախագահ Սերժ Սարգսյանը, որ անհրաժեշտ է իրականացնել երկրում բարեփոխումներ իրականացնելու, արդարություն հաստատելու առումով, բայց այն գնահատականները, որ տրվեց ներկա իրավիճակի հետ կապված, ինձ համար ընդունելի չէ։ Մասնավորապես փոքրու միջին բիզնեսին վերաբերվող հատվածին, որ իրենք բավականին լավ վիճակում են հայտնել հարկային արտոնություններ եւ այլ իրականում այդպես չէ։ Այս ժառանգության ներկայացուցիչի հարկավոր են նախ բարեփոխումներ պատրաստելիության ապահովում եւ քաղաքական կամք։ Նա նշեց, որ դեմ է նաեւ միասնական թեկնածով հանդես գալու գաղափարին։ Ընդդիմությունը բազմաշերտ է եւ շատ տարբեր ուժերից է բաղկացած եւ իրենց ներկայացնող մի թեկնածու չի կարող լինել։ Մարգարիտ Ավանեսյան, Արման Գրիգորյան, Սլաքեմ։